Պարոն Մելիքբեկյան, առաջին հարցի իմ տրված մամուլի ասուլիսի սկզբում դուք ասացիք, որ ասել եք ուղեգիր նվաճելու մասով, բայց ես հենց հիմա ուղիղ մեջբերում եմ ձեր խոսքը 2021 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը ընդունել էր ձեզ եւ պարոն Նիկողոսյանին, դուք շնորհակալական խոսքից հետո ասել եք, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ռազմավարությունը գրված է մինչև 2025 թվականը եւ պատրաստում ենք մինչև այդ ժամանակահատվածը 2022-ին կամ 2024-ին նվազագույն խնդիր կատարել դուրս գալ աշխարհի կամ Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ։ Կներեք, որտեղ է դա գրած։ Սա գրված է կառավարության պաշտոնական կայքեջում, խնդրում եմ կամ իրենց հետ հասկացեք, երևի ձեզ վերագրել են բաներ, որը դուք չեք ասել։ Չէ, գուցե այնտեղ մի բառից սխալ եղել, որտեղ ես շատ լավ հիշում եմ այդ հանդիպումը, երբ շատ խնդրում եմ ես տեսանյութն եք նայեմ, կարող է ես եմ մի բառ սխալ ասել կամ մի բառ սխալ են գրել, որտեղ ես մշտապես միակ դեպք չի, ես 5 անգամ խոսել եմ դրա մասին եւ ես ձեզ ասացի, ես Բրազիլիայի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ չեմ։ Ես մի փոքր, չգիտեմ, արդեն այդ վստահությունը կարծում եմ այն լրագրողների մոտ, որոնք ինձ չեն ճանաչում որպես ֆուտբոլային մարդ չկա, բայց հավատացնում եմ, ես մի փոքր ֆուտբոլից հասկանում եմ։ Եվ ես գուցե ինչ որ լեզվի սայթակում եղել, բայց ես անպայման տեսանյութը կնայեմ, անպայման։ Ես պնդում եմ, որ ես ասել եմ, որ մենք պետք է պայքարենք ուղեգրի համար, իդեպ, ես ասեմ, որ այդ պայքարը եղել է, մասնավորապես 24 թվականի Եվրոն, մենք միջև վերջին երկու խաղային օրերը մենք ուղեգիր նվաճելու հնարավորություն ենք, եւ եթե մենք Ուելսին այստեղ այդ մեր փայլուն խաղով կարողանայինք հաղթել, բազմաթիվ փայլից մեկը օգտագործեինք, մենք Խորվաթիա ենք գնալ ուղեգրի համար արդեն վերջին խաղում պայքարելու համար։ Այսինքն դա ինչ որ մենք ասել արել ենք եւ այդ առումով դա հստակ է։ Պարոն Մելիքբեկյան, եւ քանի որ դուք շատ եք ուզում լսել ֆուտբոլային թեմաների վերաբերյալ հարցեր, ես մի փոքր բացեմ փակագծերը, թե օրինակ ինչ է կատարվում հայկական ֆուտբոլում, քանի որ ձեր առջև նստած է մարդ, ով ավելի քան 16-17 տարի գիտի թե օրինակ ֆուտբոլի ներքին խոհանոցում ինչեր են կատարում, ինչ խոսակցություններ են, քանի որ իմ եղբայրը եւս ֆուտբոլիստ է, օրինակ լեգիոներների մասով, գոնե առաջին խմբում ինչու ֆեդերացիան չի կրճատում լեգիոներների ցանկը, որպեսզի երիտասարդ կադրերը կարողանան խաղալ եւ օրինակ այսօրվա ձեր հիշատակած առաջատար ակումբներից ֆուտբոլիստներին չհնչեն նման բովանդակության արտահայտություններ, որ օրինակ գնացեք տուն, մենք ձեր գումարը կտանք, մեկա դուք գումարի համար չեք խաղում։ Սա է կատարում հայկական ֆուտբոլում։ ԲԿՄ-ի մասով խոսեցիք, ասացիք, որ դա ծառայությունից ազատվելու միջոց չէ, դա սկզբնական փուլում հնարավոր է եւ այո, երբ վերաբացվեց ԲԿՄ-ն, բայց դուք հետո տեղյակ եք օրինակ ինչեր էր կատարվում ԲԿՄ-ում, ձեզ մտահոգիչ տվյալներ չեն փոխանցվել մարզիչների մասով, ովքեր օրինակ հնարավոր է գումար են փորձել վերցնել ֆուտբոլիստներից, ովքեր կխաղային ԲԿՄ-ում, այդպիսով կազատվեին ծառայությունից։ Նման օրինակ բաներ են կատարում, պարոն Մելիքբեկյան, հայկական ֆուտբոլում։ Շատ լավ, ես շատ արագ 3 հարցնել առաջին խմբում կրճատվել է լեգիոներների քանակը։ Ես ձեզ թարմ օրինակ եմ բերում, թե օրինակ առաջատար ակումբներից ինչ են ասում հայ ֆուտբոլիստներին, որպեսզի դրսից բերված ֆուտբոլիստները կարողանան խաղալ, խաղաժամանակ ստանան եւ հայ ֆուտբոլիստների հետ օրինակ պայմանագիրը խզում են կամ օրինակ ուղարկում են այլ ակումբ գտնելու համար պայմանավորվածություններ ձեռք բերելու, հետո օրինակ ասում են ինչի եք բացակայել խաղեր պարապմունքներից, ներկայացնում են պատճառը, թե որն է եղել, ասում են օրինակ ակումբը դա քննության առավ եւ դա բավարար պատճառ չէր։ Ես հասկացա հարցը, մեկ առաջին հերթին նորից մեզ ուղղվում են հարցեր, որոնք երևի թե առաջինը պետք է ակումբներին ուղղվեն, բայց ես պատասխանեմ Ուրեմն այո, դա ինձ իհարկե որպես ֆեդերացիայի նախագահ հետաքրքրում է եւ ես խնդրում եմ հետո որ մենք դուրս գանք անպայման ինձ մի հատ ոչ մեկ չիմանա դրա մասին, կասեք ուղղակի ակումբի անունը, չէ, առանձին, որpիսի մենք կարողանանք զրուցել եւ հասկանալ ինչ է տեղի ունեցել, որովհետեւ իմ կարծիքը այսպեսին է եղել ֆուտբոլի մասին, անկախ ամեն ինչից, եթե հայաստանցի ֆուտբոլիստը ավելի ուժեղ է, քան արտասահմանցի ֆուտբոլիստը, ոչ մի մարզիչ իր թշնամին չէ, որպեսզի այդ ֆուտբոլիստին չխաղացնի։
Սա ես գիտեմ, ես ֆուտբոլի մասին այդպիսի պատկերացում ունեմ, բայց դուք ինձ կասեք, մենք կփորձենք հասկանալ։ Իհարկե այդ հարցը պետք է ուղղել ակումբին, որտեղ ես նորից եմ կրկնում, ակումբը մասնավոր կազմակերպություն է եւ ինքն է վճարում ֆեդերացիան ու միայն ոչ ուղիղ ազդեցություն կարող ունեն։ 1. Երկրորդ առաջին լիգայում ոչ բարձրագույն խմբում կրճատվել է լեգիոներների քանակը, եթե չգիտեք, բավական ինտենսիվ այդ process-ը գնում է եւ բավականաչափ կրճատվել է եւ հիմա գրեթե շատ քիչ թվով լեգիոներներ կան առաջին խմբում։ Դա արդեն եղել է, դա անցած этап։ Հիմա ԲԿՄ-ում ես նման տեղեկություններ չունեմ։ Դուք ասացիք փորձել են վերցնել կամ առաջարկել։ Ես չգիտեմ։ Հա, ես չգիտեմ փորձերի մասին, բայց ես նորից պնդում եմ եւ ես պատասխանատու եմ իմ խոսքերի համար։ ԲԿՄ-ում հիմա գալիք ժամանակ, երբ որ նորից կհաստատվի կամ նախորդ ցուցակը, որը հաստատվել է, կվերցնեք, միասին։ Ով էր։ Հա, Պետրոս Մանուկյան, բա եթե դուք գիտեք եւ Պետրոս Մանուկյանը այնտեղ եղել է, եւ Պետրոս Մանուկյանը մեր ֆուտբոլիստն է եղել, դուք շատ ավելի լավ տեղեկություններ կունենաք, դուք հիմա մի բան պետք է անեք, պետք է հաստատեք, որ ԲԿՄ-ում բացարձակապես հնարավոր չի նման բան։ Հա, ես չունեմ տեղեկություն, որովհետեւ ես գիտեմ իմ ցանկը, իմ վերջնական ցանկը, որը ինձ 12 մարզիչ տարբեր գնահատման մեթոդներով գնահատում են, ինձ տալիս են վերջնական ցանկը, մենք նայում ենք այդ 12 հոգուն եւ ես բոլորին անձամբ ճանաչում եմ։ Հենց լինի այդ 12 հոգու, որպես ֆուտբոլիստ եմ ճանաչում եւ հավաքականներից եմ։ Եթե լինի մեկ ֆուտբոլիստ, որը ֆուտբոլիստ չի, նա չի կարող այդ ցանկում հայտնվել եւ պատասխանատուները կպատժվեն շատ խստորեն։ Եվ նման դեպք իրոք չի եղել։ Եղել է, ասում եմ, եղել են բազմաթիվ դեպքեր, 1 չէ, 2 չէ, 3 չէ, 4 չէ, որ ֆուտբոլիստները հենց առաջին ԲԿՄ-ի վերաբացվելուց հետո կարող եք ձեր եղբորը հարցնել։ Եղել են 4-5 ֆուտբոլիստներ, որոնք չեն համապատասխանել պայմաններին, ավելի վատ են խաղացել եւ այլն եւ ուղարկվել են զորամաս։ Նման դեպքեր եղել են։ Հա։ Վերջին 2-3 հարցը երևի Ռոբերտից